De aici, Baricalust YouTube. Որոշել եմ YouTube-ը սկսել վլոգից, տեսնենք եթե կստացվի, հետո շատ կուզեմ ավելացնել տարբեր ֆորմատներ, այնպես որ սա իմ առաջի օրն է ու առաջի վլոգը։ Արագ պատրաստվել եմ, շպարվել եմ, հիմա մի փոքր երեկ վերցրել էի դասախոսիցս մի հատ գիրք, քո սեփական բիզնեսը Հայաստանում, ցույց աչքի տակով կարդում էի, բայց ժամանակ եկա, որ դուրս գամ, նաև նոր մի հատ ցույց պրվիճկա ունեմ, որ շպարվելու ժամանակ առաջ միշտ երգեի լսում, հիմա որոշել եմ պոդկաստներ լսել, ինչ-որ հետաքրքիր մոտիվացիոն բաներ, այսօր իդեպ Դայսոնի պատմությունն էի լսում ու էլի մի քանի հետաքրքիր բաներ այստեղ կթողնեմ, ինչ էի լսում, մի խոսքով որոշել եմ տենց բաներ առրիայից մեջ ավելացնել, հիմա արագ ավելացնում եմ աքսեսուարներս ու գնանք միասին, այսօր ինձ թվում է հավես օրա լինելու։ Այսօր ես նաև գնալու եմ Job Market-ի, չգիտեմ ինչ է լինելու, բայց հետաքրքիր էր, գրանցվել եմ, ընկերներիս հետ միասին գնալու ենք, գնացի ինստաքսիս համար Elementor-ը, իսկ հիմա գնում եմ դասի լաբորատորիա, ակադեմիայից մի քիչ է հեռու, եթե գնանք։ Այս տարվա դասի թեման պետք է էսքիզանենք բաճկոնի, վերարկուի, պիջակի, թրենչի, ինչ-որ էսքիզ, ու դա սկսենք կարել, ես դեռ ճիշտ ասած չեմ ընտրել ինչ եմ ուզում, չունեմ դեռ էսքիզ, գնամ մտածեմ, որ սկսենք կարել։ Ես հասա այս մեր լաբորատորիանը, այստեղ մենք կարում ենք, ես լսում եմ լուքը, դսեց, սա ինձ Լենանա բերել Սոճից, որտեվ ես կինդերների կոլեկցիա եմ հավաքում։ Իսկ հիմա ֆիթ չեք։ Մենք եկանք Job Market-ի արդեն։ Այս աշխատանքի հաստիքներն են մեզ տվել, հիմա սպասում ենք, որ սկսի։ Փորձենք կապենք շրջանավարտներին, ուսանողներին, մասնագետներին, գործունեցող գործակալների հետ։ Մենք շատ-շատ ունենք շատ մասնագետների կարիք, որ պետք է այս ոլորտը զարգացնենք, որտեղ դիզայները մենակով դա ուղղակի անհնարան է, որտեղ ես շատ հաճախ ասում, որ մեր մասնագիտությունը նման է դիրիժորի մասնագիտությանը, այսինքն մենակով եթե դիրիժորը կանգնի ու փայտիկը թափարի, երաժշտություն չի ինչի, պետք են ջութակ, տրամբոն, տարբեր այլ բաներ։ Job Market-ը վերջացավ, իրականում ասեմ, որ շատ հետաքրքիր ու շատ օգտակար էր, մեզ տվել են այսպես թուղթ, որտեղ կար լիքը հաստիքներ, կարող ենք դիմել, աշխատել, լիքը խոսվեց ֆեշն ոլորտի մասին, ով շատ հավես էր։ Այսօր հրավիրված եմ ծննդի, մի ժամից պետք է տանից դուրս գամ արդեն, մազերս սարքել եմ, մեյքափս համարյա պատրաստ է, ինստագրամում շատ էի քարծնում, իմ լիփ կոմբոն, այսօր որոշել եմ ձեզ ցույց տալ։ Կոնտուրը միշտ անում եմ այս 776 համարով, չգիտեմ, շատ իդեալական է, ես ուզում եմ ահավոր մուգ գույներ։ Կոնտուրը անելուց հետո մեջտեղի հատվածը ես միշտ անում եմ տարբեր, լինում է որ վարդագույն, կարմիր, մանուշակագույն, շականակագույն կամ այս անգամ սենց մարմնագույնին գնացող 422 համարը, եկեք իրանով անենք։ Ինձ ահավոր շատ է դուր գալիս այս էֆեկտը։ Ստացանք այսպես ու վերջում ես միշտ ավելացնում եմ Vivienne Savoy Gloss, չնայած ես նկատել եմ, որ սա ահավոր չորացնում աշուկները, բայց չեմ կարող հրաժարվել, որտեղ ահավոր շատ եմ սիրում, սա տանից դուրս գալուց կավելացնեմ արդեն։ Այս տարի ծննդիս նվեր էի ստացել Instax Mini, այսօր առաջի անգամ վերջապես օգտագործելու եմ, արդեն իրան կարտրիջը դրել եմ, էլեմենտները դրել եմ, մի խոսքով այսօր պետք է նկարվենք սրանով։
Ես գնացի հակնում եմ, իսկ վերջնական լուքը ձեզ այնտեղ արդեն ցույց կտա։ Այսօր Լենայի ծնունդն է, Happy birthday to you! Հանձի խոստացել եք։ Ես իրեմ զարվում եմ։ Շարունակում ենք նկարվել։ Պետներ վերցրեցի, հետո միասին անպայման ամբոքսին կանենք, իսկ հիմա սպասում եմ ընկերներիս, որ միասին գնանք դասի, հետո այսօր նաև պետք է գնամ բանաձոր։ Խոստացավ ու բերեց։ Fit check. Մենք ահավոր շատ եք սիրում պաղպաղակ ու տարինակ համերի պաղպաղակ, ես անգամ վերցրել ենք կիվինը, անցածը անանասի էր ու շատ հանով էր, հիմա սա ինք փորձարկում։ Շատ համով համով Ես արդեն Վանաձորում եմ, բաղ պետք է նկարեմ մի հատ համագործակցություն, դրա համար եմ այստեղ եկել, ու հիմա գնացել եմ լոկացիաներ, որտեղ պետք է նկարվեմ, միշտ աշխատում եմ այդպես անել, շուտով առաջ գնալ նայել լոկացիան, հասկանալ, որ պետք է նկարվի, ու սկսել արդեն նկարվել հաջորդ օրը, հիմա ձեզ էլ ցույց տամ։ Մոտավորս հատվածն եմ ուզում, հիմա փորձեմ հասկանալ։ Իսկ այստեղից բացվում է Վանաձորի սիրուն տեսարանը։ Արդեն գնում ենք նկարենք համագործակցությունը, ու մենակ չեմ նկարվելու, իմ շունիկի հետ եմ նկարվելու, այս Smart կախիչի համար, իդեպ լինելու է իմ ու իրա առաջի շուտը, որտեղ ես այնց ահավոր վախենում էի, հիմա սկսել եմ քիչ-քիչ չվախենալ ու արդեն ավելի մոտիկից իր հետ խաղալ, այնպես որ մի քիչ բարդ է լինելու իր հետ նկարվելը, հեսա կցույց տամ ինչ մեծ process է գնալու իր հետ նկարվելը։ Գնում ենք նկարվենք, guys, գնում ենք։ Հավես բաներ նայելու, ասնենք ինչ կլինի ձեզացույց կտամ։ Իրականում ես սկսել եմ շատ քիչ օգտվել mass market-ից ու ինձ ընդհանրապես դուր չի գալիս, թե ինչ եմ վաճառում հիմա, բայց ինձ միշտ դուր են գալիս աքսեսուարները, կոշիկները, այստեղ առանձնացրել եմ ձեր համար մի քանի հետաքրքիր բաներ։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ նայեցիք իմ առաջին վիդեոն, մեկնաբանություններում անպայման գրեք, հավանեցիք թե չէ, ու հետագայում ինչ ֆորմատներ կցանկանայիք տեսնել իմ ալիքում։